Ախ, պետք է ասեմ, որ մոտավորապես 2 ամիս նույն վիճակն է, այսինքն նույն բանկերի մոտ նույն հերթերը եղել են և որևէ մեկը այդ հարցով չի զբաղվում։ Թոշակները նույն ձևով բաժանվել են, էլի որևէ միջամտություն չի եղել։ Այսինքն հիմա ուղղակի այդ նկարները տեղադրել, որ իբր թե սա նոր եղավ, դա այդպես չի, երկար ժամանակ իրավիճակն այդպիսին է։ Եվ մենք այդ ժամանակի ընթացքում համապատասխան մարմինները իրենց վրա դրված պարտավորությունները չեն արել։ Օրինակ մարզերում մարզպետարաններ, համայնքապետարաններ, այսինքն յուրաքանչյուր միայն ոստիկանությունը չի, որ պետք է այդ գործողությունները իրականացնեն։ Հիմա լավ է ուշ, քան երբեք գոնե այսօրվանից սկսած հիմա այդ հեռավորությունը պահպանվի, բանկերում հերթ կանգնեն։ Քիչ առաջ ես խոսել եմ կենտրոնական բանկի նախագահի հետ և քննարկել ենք այդ հարցը։ Նա ասաց, որ ակտիվ զբաղվում են, օրինակ ես գիտեմ, որ բանկեր կան, որտեղ պերսոնալը կես-կես են աշխատել, օրինակ մի 3 մարդ նստած է, մի 3 մարդ չեն կանչել գործի, որտեղ հանկարծ մարդ վարակվի, առողջ մարդ ունենան։ Բայց հիմա դա ստացան բանկի խնդիրն է, որ բանկը պետք է ապահովի բոլորին համաչափ սպասարկել կամ ժամերը ավելացնի աշխատանքային, հա, որ հերթ լինի այդ ժամերի ընթացքում սպասարկումը տեղի ունենա։ Մյուս բանը online banking-ն է, այսինքն որտեղ որ հնարավոր է ինչ-որ ձևով կանխել մարդկանց կուտակումները, միանշանակ պետք է արվի։ Բայց նաև մենք տեսանք, որ հիմա բազմաթիվ, չգիտեմ, հարսանիք, ծնունդք, նույնք, տարբեր ռեստորանների էջերում, եթե դուք նայեք, այդ բոլորը տեղադրված է եղել։ Հիմա համապատասխան մարմինները զբաղվել են, որ հետևեն տեսնեն դա տեղի ունենում թե չէ։ Դե ավելի խիստ սահմանափակումներ կարող են կիրառվել, եթե մարդկանց տրվի համապատասխան ապրելու միջոցներ։ Օրինակ, նրանց փոխարեն վճարվի իրենց կոմունալները, փող տրվի, որ մարդիկ ապրեն։ Չի կարող սահմանափակումներ մտնել, փակվի, ասենք տոտալ կարանտին լինի, բայց մարդկանց փող չտան, որ ապրեն։ Հետևաբար կառավարությունը ցաներ խնդրի առաջ է հիմա կանգնած, որովհետև չի կարող ինքը փակել որևէ բանով չաջակցել, եթե փակի պետք է համապատասխան աջակցություն ցուցաբերի։ Դրա համար պետք է միջոցներ ունենա։ Ես հիմա չգիտեմ այս ամիսների ընթացքում, օրինակ չեմ նայել ինչ վիճակ է հիմա, բայց եթե դրան կարիքը լինի, դա էլ պետք է միգուցե արվի, բայց ողջամտության սահմաններում։ Հիմա եթե 2 շաբաթվա առաջ արդեն 2 շաբաթով փակվի, դա այնքան էլ ողջամի չի, որովհետև հիմա այսօրվա վարակվածը 14 օրից է հիմա, այսինքն դա կփոխի ինչ-որ բան թե չէ։ Ըստ էության ավելի շատ եղած սահմանափակումները ճիշտ կիրառելու մեջ է։ Ես կարծում եմ բանալին, որ այդ ոսկե միջին է գտնենք, այդ ճիշտ ժամանակին համապատասխան սահմանափակումների քանակը։ Եվ ոչ թե ուղղակի դա ունենանք թղթի վրա եւ իրական կյանքում այլ բան, այլ ինչ-որ որ գրված է թղթի վրա, դա նաեւ իմպլեմենտացվի իրական կյանքում։ Որոշել եք ինչ-որ նախարարի անվստահություն հայտնել այս կորոնավիրուսի պայմանում, ինչ փուլում է հաստատվել։ Մենք նման բան չի ասվել, եղել է հարցազրույցներով հայտարարություններ, բայց ընթացակարգով մենք հարցապնդման ձևով կարող ենք դա անել, որը կլինի սեպտեմբեր ամսին։ Այսինքն մենք հիմա որևէ նախարարի չենք կարող անվստահություն հայտնել, որովհետև մենք սպառել ենք մեր այդ քանակը որպես ֆրակցիա։ Սեպտեմբեր ամսին դա կլինի։ Ինչ վերաբերում է անվստահությանը, բան բնականաբար ակնհայտ է, որ նրանք, ովքեր որ պատասխանատուներն են համավարակի դեմ պայքարի, պետք է ընդունեն, որ իրենք այն քաղաքականությունը, որ ներ են դրել եւ իմպլեմենտացրել են, թե մի իմպլեմենտացիայի շրջանակներում, թե քաղաքականությունը մշակելու շրջանակներում ունեն բաստողումներ, հետեւաբար այդ մարդիկ պետք է ազատվեն, որովհետեւ մենք նաեւ այս մահերի քանակը որ ունենք, սա ակնհայտ է, որ առանց պատասխան տալու սա անհնարավ ուղղակի բան է, դեջ թերթ է։ Բայց պետք է մի հատ դուրս գալ այդ վիճակից, նոր խոսել դրա մասին։ Հիմա ես չեմ կարծում, որ դրա ժամանակն է, այսինքն հիմա պետք է խոսել դրա մասին։ Պարոն Մարուկյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե մեղավոր է կառավարությունը, ապա մեղավոր է նաև ժողովուրդը, որը բերել է այս կառավարությունը, եւ նա նշում է, որ եթե չզբաղվենք, հա, այսպես մեղավորների փնտրտուքով, դուք ինչ կասեք։ Ես 3 գիշերն եմ ասել դրա մասին, ես 3 ուղի եթեր եմ արել, ասել եմ, հիմա մեղավորներ փնտրելու ժամանակը չի, ժամանակը կգա, ազգային ժողովում քնիչ հանձնաժողով կստեղծենք եւ մեղավորներին բոլորին կանչենք, խոսենք այդ ամենի չի մասին, բայց հիմա դրա ժամանակը չի, հիմա մեղավորներ փնտրելու ժամանակը չի։ Մեկ, երկրորդը, հիմա մեղքը ժողովրդի վրա բարձելու ժամանակն էլ չի։
Պետք է ուղղակի յուրաքանչյուր իր օրինակով, իր գործողություններով այս իրավիճակի վրա իրազդեցություն ունենա։ Պարոն Մարուկյան, այսպեսով հանրապետության չեղարկումը սա ինչ հետևանքներ կունենա այս պատերազմի ընթացքում։ Ես չեմ կարող ասել դեռ հանրապետության դա, ես նախագծով հանրապետության չի չեղարկում, ուղղակի հնարավորություն է տալիս չեղարկելու։ Հանրապետի չեղարկելու ճանապարհը դա այն է, որ ազգային ժողովը ինքը իր որոշումը հետ կանչի։ Տարբեր իրավաբաններ կան, որ ասում են հնարավոր չի հետ կանչել, այս օրենքը, որ ընդունվեց, արդեն կարող է հետ կանչել եւ այլն եւ այլն։ Հիմա ես կարծում եմ, դա կեղծ օրակարգ է։ Հիմա պատկերացրեք, մենք ունենք օրական 10 քանի մահ, 500 վարակակիր, դուք ինձ հարակվեի մասին հարցրեք, ի՞նչ հարակվեի։ Այդ իշխանությունը այդ օրակարգերով է զբաղված։ Իշխանությունը զբաղվել է հարակվեով, դրա համար է այս օրինակը։